Արդեն 11-րդ տարին Խնկո Ապոր անվան մանկական գրադարանում կազմակերպվում է մանկապատանեկան գրականության ցուցահանդես վաճառք։ Մշակույթի նախարարության և հրատարակիչների ազգային ասոցիացիայի աջակցությամբ կազմակերպված այս միջոցառմանը այսօր ներկա են եղել մանկագիրներ, գրողների միության նախագահ, Երևանի փոխքաղաքապետը, նաև Հայաստանում Իրանի դեսպանատան մշակութային բաժնի ներկայացուցիչը, որն ի դեպ ցուցահանդես վաճառքին է ներկայացրել Իրանի մանկական գրողների վերջին տարիների հրատարակությունները։ Ցուցահանդեսին ներկայացվել են 1 տասնյակից ավելի հայկական հրատարակությունների վերջին տարիների աշխատանքները։ Նշելով, որ գրքի ցուցահանդես վաճառքը լավ առիթ է ընթերցող մանուկներին ու պատանիներին ներկայացնելու վերջին տարիների նոր գրքերը, գրադարանի տնօրենն ասել է, թե մանկապատանեկան շրջանում ընթերցանության նկատմամբ սերը ամեն տարի ավելի նկատելի է դառնում։ Հայաստանյան լավագույն հրատարակիչները ներկայացնեն իրենց վերջին տարիների արտադրանքը, բայց պիտի ասեմ, որ իսկապես վերջին տարիներին բավականին վեգնավոր էր նրանց գործունեությունը, մեկը մյուսից հրաշալի գրքեր են դրվում ընթերցողի սեղանի, և այս ամենին հասուդարձնելու համար մենք կազմակերպում ենք տոնավաճառը, որը կարծում եմ գիրքը ընթերցողին հասցնելու ամենակարճ ճանապարհն է։ Երկու ակնոջ կռվում են ու մեկը պարտվում է, թաքնվում է, իսկ հաղթողը հելնում է, ծուղրուղու է կանչում, իսկ արծիվը տեսնում է, գայսեներան տանում է։ Առակը ցույց է տալիս, որ պարծեն կոտները միշտ պարտվում են։ Նա պարծեցավ և արծիվը նրան ճանկեց և տարավ։